Երևանյան փողոցներում շուտով մեր համակարգացիները կհանդիպեն փոքր տարողության նոր ավտոբուսների։ Տրանսպորտային այս միջոցները ծրագրի առաջին փուլով կսպասարկեն 3 երթուղի, թիվ 26 երթուղու առաջին ուղևորները դարձան մեր նկարահանող խմբերը։ Նոր ավտոբուսներից օգտվելու համար ի դեպ ուղևորը պարտադիր պետք է ունենա 100 դրամ։ Գումարն այլևս վարորդին չի փոխանցվելու։ Մեքենա շատ հարմար է մեր քաղաքի պայմաններում, շատ լավ մեքենա է, ամուր։ Գնացինք բարի երթ մեր ժողովուրդ ջան, ամփորձենք։ Քաղաքային նոր ավտոբուսներն ունեն 17 նստատեղ, այստեղ հարմար է նաև կանգնած ուղևորների համար։ Այս հատվածը նախատեսված է հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների համար, ովքեր ամասայլակով են։ Ընդհանուր ավտոբուսները հարմարավետ են, ունեն հովացման, տաքացման համակարգեր։ Նորմալ տրանսպորտը շատ հաճելի է, որ նման տրանսպորտներ արդեն քաղաքում մի փաճելի երթևեկել եմ, ակուս։ Բարի եմ։ Որ նոր ավտոբուսները կան, էլ չենք ուշնա դպրոցից։ Վաղուց չենք ունեցել տրանսպորտ։ Նորքի համար այս տրանսպորտը միշտ խնդիր ա եղել, միշտ, շատ շուտվանից։ Շնորհավորում ենք նորքեցիների համար, սա մեծ երազանք է, ու մենք չենք հավատում, որ կիրականանա։ Առաջինը ստեղից են սկսել, որովհետև գիտենք, որ շատ անհրաժեշտ էր։ Տեսանով ագին ձեր հոգսը կթեթևանա։ Իհարկե թեթևանում է, բաբա։ Հա, իսկ նստել եք արդեն, թե՞ չէ։ Մենք որոշել ենք ընկերներով հետ նստենք, գնանք։ Նստեք, գնանք, հասկանաք, շո։ Շատ կարևոր պահ է։ Բոլորը այս մասին են խոսում, անկախ նրանից այսօր պետք է իջնեին քաղաք, թե չէ բոլորը ուզում են փորձեն։ Բավական մեծ աշխատանք է կատարվել, որ սա իրականություն դառնա, իր կողմից հստակ դրվել են ստանդարտներ, որը պետք է լինի, որը այս պահին դուք տեսնում եք։ Նոր համազգեստով շատ խիստ պահանջներ է դրված, որ ծխել չի կարելի, հեռախոսով խոսել չի կարելի, եւ նաեւ ամենակարևոր բաներից մեկը, որ այլևս գումարի հետ վարորդը ոչ մի կապ չունի, այսինքն ինքը ստանում է աշխատավարձ եւ ինչ որ պլան չկա իր վրա դրված, որ պետք է գումար հավաքի, տեսել եք այդ քաղաքում այդ իրար առաջ անցնել է, հետ անցնել է, չէ՞, տարբեր համարների ավտոբուսներ կամ երթուղային տաքսիներ, սա արդեն իսպար վերացված է։ Արդեն հանձնարարականը կա, այս պահին աշխատում ենք նաեւ քարտային սիստեմի վրա։ Նաև ուզում եմ ձեր բոլորի ուշադրությունը դարձնել, որ բոլոր ավտոբուսներում այս նորերի մեջ տեղադրված են կամերաներ, սա շատ կարևոր է անվտանգության համար։ Մենք մաքսիմալ ապահովել ենք պայմաններ, որպեսզի ուղևորությունը թե քաղաքացիների համար, թե վարորդի համար լինի հարմարավետ, բայց այստեղ մի խնդրանք ունեմ մեր երևանցիներին, խնդրանքս այն է, որ անպայման այս երթուղիներից օգտվելիս ձեզ հետ ունեցեք 100 դրամանոց, որպեսզի վճարեք երթևեկելու համար եւ վարորդը չզբաղվի ձեզ մանրադրամ տալով։ Սա շատ կարեւոր է, որպեսզի ընդհանուր համակարգը աշխատի այնպես, ինչպես ծրագրավորվել է։ Նաեւ ուզում եմ նշել, որ սա առաջին երթուղին է, բնականաբար երթուղիները հերթականությամբ մտնելու են շահագործման, մոտավորապես մյուս երթուղին մի 10 օրվա ընթացքում կմտնի, այնուհետև ըստ երթուղիների, ըստ քանակի արդեն մենք կհայտարենք ամեն երթուղու մասին։